Սիրելի Էշտիացիներ, թույլ տվեք շնորհավորել ձեզ այս կարևոր միջոցառման համար։ Ստիգին Հովսեփյան, շնորհավորում ենք բոլորին։ Հիմա պաշտոնապես կատարում ենք բացումը, հետո կսկսենք մեր միջոցառումը։ Կընտրեմ, կընտրեք, կընտրեք։ Հայաստանի ամերիկյան համալսարանի Թրփանջան գյուղական զարգացման ծրագրերի շրջանակներում հեշտյա գյուղում բացվել էր մանկական զվարճանքի կենտրոն։ Թրփանջան հիմնադրամի նպատակն է, որ համայնքի երեխաների առօրյան ավելի հաճելի դառնա։ Հայ ամերիկյան համալսարանի հիմնադրամին, որը մեզ օժանդակել և նպաստել է իրագործելու մեր վաղեմի նպատակները, այսինքն երազանքները։ Այս հանդիպումների սրահի բացումը մենք նախատեսել ենք, կարծում ավելի ճիշտ, նախատեսել ենք տարիներ առաջ, բայց չեն կարողացել իրագործել։ Իմանալով այս հիմնադրամի մասին, թիմել ենք, նրանք մեզ օգնել են և ֆինանսապես, և հոգեպես, և բարոյապես, ինչպես նաև ֆիզիկապես, որովհետև նրանք մեզ իրենց դասընթացների ժամանակ հաղորդել են համարձակություն, զինել են տնտեսական գործարար գիտելիքներով, որը նպաստել է այս երկու գործերի իրագործման։ Առաջին անգամ իրենց օժանդակությամբ բացել ենք հանդիսությունների սրահը, իսկ երկրորդ անգամ ահա բացել ենք մանկական շրջանը։ Շատ շնորհակալություն հիմնադրամին։ Այսօրվա միջոցառումը ստեղծվել է մեր փոքր և միջին բիզնեսի ստեղծման շրջանակներում։ Մենք այսօր ստեղծեցինք մանկական սրճարան, զվարճանքի կենտրոն, որ համայնքի երեխաները և հարակից գյուղերից կարող են գալ և մասնակցել այս միջոցառմանը։ Տվյալ ծրագիրը ֆինանսավորում ենք երկրորդ անգամ։ Տիգին Հովսեփյանին տրվել է մոտավորապես 20,000 լարու գումար, որպեսզի կարողանա այս երկու բիզնեսները անել։ Առաջին վարկը տրամադրել ենք հարսանյաց սրահի համար, իսկ երկրորդ վարկը տվել ենք ընդլայնելու համար և սարքավորանքներ վերցնելու համար։ Այս տարի մենք ունենք շատ ծրագրեր, ես մարդ ամսի վերջում ենք նոր ծրագիրը, նոր դասընթացները, այսինքն ծրագրի հիմնական գաղափարախոսությունը դա ֆինանսական աջակցությունը չի, դա կրթական կոմպոնենտն է, որ կրթական կոմպոնենտի վրա մենք ուզում ենք հոգեբանություն փոխենք, որ մարդիկ կարողանան բիզնես ավելի ճիշտ կազմակերպեն։ Երբ որ տվյալը դիմորդը կարողանում է մեր բոլոր պահանջները բավարարել, ապա մենք տալիս ենք ֆինանսավորում և խստիվ հետևում ենք, որպեսզի գումարը ծախսվի նպատակին։ Թրփանջան հիմնադրամը շահառուներին օգնել էր ոչ միայն ֆինանսապես, այլ նաև հոգեպես, նրանց հնարավորություն տալով մտածել բիզնեսի զարգացման տեսակետից, որ գյուղում նույնպես հնարավոր է ստեղծել պայմաններ երեխաներին ժպիտ պարգևելու համար։ Այս գործի համար ներդրել ենք շատ գումար, բայց մեզ շատ է օգնել Հայաստանի Հայ-Ամերիկյան համալսարանի Թրփանջան հիմնադրամը, որը նախատեսված է գյուղ համայնքների զարգացման համար։ Նախ, օգնելով առիթից շատ շնորհակալություն ենք հայտնում այդ հիմնադրամին նրա օժանդակության համար, օգնության համար։ Այս հիմնադրամը մեզ ոչ միայն օգնել է ֆինանսապես, այլ օգնել է հոգեպես։ Երբ առաջին անգամ լսեցինք, որ գոյություն ունի այսպիսի հիմնադրամ, մոտեցանք, նրանք մեզ առաջարկեցին ձրի դասընթացներ, որը բարձր մակարդակով անցկացվեց և որը մեզ սովորեցրեց ինչպես աշխատել, ինչպես գործել, և ամենակարևորը դարձավ ռիսկային գործոն մեզ մոտ։ Կարծես թե ռիսկ հաղորդեց, համարձակություն ստացանք և սկսեցինք գործել։ Բնականաբար մեր ներդրումը շատ է եղել, որտեղ դուք տեսնում եք հսկայական շինություն է սա։ Առաջին էտապի ժամանակ նրանք մեզ օժանդակեցին, մենք առուցեցինք հարսանյաց սրահը, հանդիսությունների սրահը, և երկրորդ անգամ մոտեցանք, նորից չմերժեցին, իրենք նորից օգնեցին և առաջարկվեց կառուցել մանկական շրջարան, և իրոք հոյակապ է այսօր մեզ մոտ, կարողացանք սայել մենք հաղթահարել բոլոր դժվարությունները և իրենց օժանդակությամբ և մեր ներդրումներով ստացվեց մի հոյակապ մանկական շրջարան, որը կոչել ենք ժպիտ,
քանի որ ուզում ենք բոլոր երեխաներին, բոլոր մանիկներին ժպիտ պարգևել, որ թող յուղի պայմաններում ապրող այս երեխաներն էլ զգան ինչ է զվարճությունը, զգան ինչ է ժպիտը, եւ այս գարնանային գեղեցիկ ու ջին ժորով ցանկանում եմ եւ մեր մանուկներին եւ աշխարի բոլոր մանուկներին, որպեսզի ապրեն երջանիկ խաղաղ երկնքի տակ։ Եվ նորից եմ կրկնում շատ-շատ շնորհակալություն այս հայ համայնքին, հիմնադրամին, որը մեզ շատ մեծ նպաստել է այս մեր մտահղացումները իրագործելու համար։ Առաջ պայմանը առաջին եղել է սրճարանը։ Իսկ բնականաբար, եթե ժողովրդին չի հերիքի տեղը, բնականաբար այն օգտագործելու են որպես արդեն հանդիսությունների սրա, որովհետև այն առանձնանալու է շիրմաներով, կտրվածքներ են լինելու առանձին մանուկների համար, եւ գծարայի եւ որպես առանձին սրա, եւ որպես ընդհանուր սրա։ Շինդի օրիգինալ բիա դիտի դաց միտրունչյանի դոտոնատա դանդալա Մանկական սրճարանը, որ այսօրվանից կգործի Հեշտիա գյուղում, լավ հնարավորություն է, որ փոքրիկները առօրյան ավելի հետաքրքիր դառնան։ Հեշտիայի գյուղական համայնքի քաղաքապետի ներկայացուցիչ Եգոր Քոթոյանը նշեց, որ ժպիտ մանկական սրճարանի բացումը գյուղի երեխաների համար շատ կարևոր է, և նա իր շնորհակալությունը հայտնեց Գայանե Մնոյանին։ Ունենս նախ առաջինը ասել, որ Հեշտիայում բացվել է մանկական ժպիտ սրճարան, Մնոյան Գայանեի ու Հովհաննես Հովսեփյանի հովանավորությամբ։ Կարևորությունը շատ մեծ է, որովհետև մեր փոքր երեխաները չունեն զբաղվելու տեղ։ Ճիշտ է, կա մանկապարտեզ, որը գործում է 5 ժամ, ժամը 11-ից մինչև ժամ 3-ը, ժամ 3-ից հետո երեխաները ազատ են։ Դրանից հետո իր կարծիքով կարող են բոլոր երեխաները հաջողվել այստեղ ուրախանան, անցկացնեն իրենց շատ հետաքրքիր ժամանակը։ Ուզում եմ նախ առաջինը շնորհակալություն հայտնել Գայանե Մնոյանին, որ որպեսզի բացել է Հեշտիայում այսպիսի զվարճալի հանդիսությունների սրա, երեխաների համար շատ հետաքրքիր մի խաղահրապարակ, շատ ողջունելի է, մեծ շնորհակալություն Գայանե Մնոյանին։ Փոքրիկներին ժպիտ և ուրախություն բարգևելու համար անհրաժեշտ են պայմաններ, և այսօր այդ պայմանները Հեշտիա գյուղում ստեղծել է Թրփանջյան հիմնադրամը, որ գյուղի երեխաների առօրյան ավելի հետաքրքիր և հաջերի դառնա։